Ես կարծում եմ, որ պարոն Փաշինյանը ունի ծրագիր, ինչպեսի երկիր է ուզում կառուցել, ինչ թիրախներ է դնում, անվտանգության, արտաքին հարաբերության, տնտեսական աճի, սոցիալական, արդարության եւ այլն։ Բայց հենց մենք պետք է ընտրենք ծրագիրը։ Մենք չենք ընտրում լավ, բարոյական, հեղինակ ունեցող մարդու, մենք ընտրում ենք գաղափարը։ Եվ ես չեմ բացառում, որ այն մեր համակարգակցիները, որոնք որ դժգոհ են այսօրվա քաղաքականությունից, կարող են ամբողջ իրանք բոլորն էլ ուզում են հենց որ ինքը լինի վարչապետ, բայց կարող է եւ ոչ։ Վարչապետի պաշտոնակատար Կարեն Կարապետյանի այս հայտարարությունը խիստ հակասության մեջ է նույն Կարապետյանի եւ մյուս հանրապետականների ընդհանրը վերջերս արած այլ հայտարարությունների հետ։ Ապրիլի 17-ին հանրապետական կուսակցությունը ի հակադրություն Կարեն Կարապետյանի այս հայտարարության ընտրություն էր կատարում ոչ թե ծրագրի, այլ անձի, որին համարում էր անփոխարինելի։ Այս պահին մենք չունենք մարդ, եթե կա, թող որևէ մեկը ասի ու մե ուզում, ուրիշ երկրորդ մարդ չկա։ Այդ ով կարող է նրան փոխարինել։ Կներեք, ես այդ մեկին չեմ տեսնում։ Ես էլ եմ կարծում ինքան փոխարինել այսօր, որպես հանրապետական կուսակցության նախագահ, այսօր ինքան փոխարինելի է։ Եվ ես մի քանի անգամ ասել եմ նրա մասին։ Իմ համար հա, իմ համար, իմ մտածելակերպով այն։ Ինչ վերաբերում է Սերժ Սարգսյանի, Հայաստանի Հանրապետության նախագահի վարկանիշներին եւ հայտանիշներին որպես անվտանգության երաշխավորող, որպես մեծ փորձ ունեցող ղեկավար, ես այդ պնդումների հետ լիարժեք համաձայն եմ։ Ստացվում է, երբ խոսքը հանրապետականի քվեարկության մասին էր, կարևորը անձն էր, երբ խոսքը Նիկոլ Փաշինյանի մասին է, պետք է կարևորել ծրագիրը։ Իհարկե, անփոխարինելության զգացումը երբեմն վատ ավարտ է ունենում, բայց հարց է առաջանում. Իսկ ինչու կարող է Սերժ Սարգսյանը հանրապետականի գործադիր մարմնի եւ խորհրդի 240 անդամի համար լինել անփոխարինելի, իսկ Նիկոլ Փաշինյանը փողոցում ցույց անող 100 հազարների համար ոչ։ Բացի այդ, պետության ապագայի մասին մտածող քաղաքական ուժ Հայաստանի հանրապետական կուսակցության համար խիստ տարօրինակ է վարչապետի սեփական տեխնացու առաջադրելու մտորումները։ Չէ՞ որ իրենք ունեին ընդամենը 1 տեխնացու, որն էլ անփոխարինելի էր, երկրորդ տեխնացուն չունեին։ Ուրեմն չեղած բանի փնտրտուքը հավասար է 0 արդյունքի։